Մեկի շպարին է հետևում մյուսիս գեստը ուղում մեկ այլ մոդելի էլ ճիշտ քայլելու վերջին հրահանգներն է տալիս։ Կուլիսներում Արամ Նիկոլյանը շնչելու ժամանակ չունի։ Շատ պատասխանատու է այս ամեն ինչը։ Սև ու սպիտակ էթնիկ նրբագեղություն Արամ Նիկոլյանի Այնթափն է։ Գարուն-ամառ 2017 հավաքածուով դիզայները ներկայացնում է 13-րդ դարի հայկական Այնթափ քաղաքի յուրօրինակ կարարվեստի տեխնիկան ու ասեղնագործությունը։ Ասում են, որ ինքը անհնար է մեքենայով ասեղնագործել այդ տեխնիկան, որտեղ ինքը բացառապես ձեռքի տեխնիկա է պահանջում։ Վահացայտումը իմ համար էր, որ մենք կարողացանք ստանանք դա, ու ինքը գոնե մի 90% նման է ձեռքի աշխատանքին։ Մինիմալիստական լուծումներ, ժամանակակից ձևվածք, նուրբ ասեղնագործություն եւ աշնանային ֆեշըն մեկնարկտրված է։ Արամն այս հավաքածուի վրա աշխատել է 1 տարի, երկար ուսումնասիրել է պատմական փաստերը, իր համար նորովի բացահայտել հայկական մշակույթը։ Փորձել եմ ցույց տամ, որ այն արժեքները, որ մենք ունենք, այն մշակույթը բազմաշերտ, որ մենք ունենք, ինքը նորաձև է, ինքը 21-րդ դարի համար է ու պետք է իրանց կյանք տալ։ Նիկոլյանի առաջարկած պարզ էլեգանտությունը կարող է համադրվել թե երեկոյան, թե օֆիսային և թե առօրյա լուքերում։ Շատ հարմար է հագուստը Արամի և շատ հայեցի։ Հայկական էլեմենտներով, հայկական տարազի ինչ-որ դետալներով, դա շատ ողջունելի է։ Անհատական ցուցադրությունից հետո Նիկոլյանի Այնթափ հավաքածուն կընդգրկվի բարձր նորաձևության երեկոներում, կան նաև միջազգային առաջարկներ, իսկ Արամն արդեն մտածում է Մարաշի ասեղնագործությունը մոդա վերադարձնելու մասին։ Անի Հակոբյան, Խաչատուր, Եսայան, ժամը լրատվական։